հետազոտված մոտ 800 տղամար, որոնցից մի մասը հիվանդ է գինեկոմաստիայով, սա բարբորակ գոյացություններ են կրծքում, իսկ 32 հոգի, ինչքան չեմ սխալ, այո, 32 հոգի տղամարդ ունի կրծքի ծածկեր. Ինչն է ուրեմն ընդհանրապես տղամարդկանց մոտ կրծքագեղձերը չեն ձևավորվում նորմալ առողջական վիճակի պարագայում, բայց գոյություն ունեն վիճակներ, որ կոչվում են գինեկոմաստիա, դրանք ֆիզիոլոգիական են լինում, դեռահասային, ծերունական, և ընդհանրապես եթե կա կրծքագեղձերում գեղձային հյուսվածք, ապա հնարավոր է այնտեղ ձևավորվի քաղցկեղ։ Ուղղակի ինչն է շատ ուշադրության արժանի, որ տղամարդկանց մոտ կրծքագեղձի քաղցկեղը շատ ուշ է հայտնաբերվում, այսինքն բարձի թողի վիճակներում է հայտնաբերվում, որտեղ եթե ոչ բժշկի և ոչ այցելուի մտքով չի անցնում, որ կարող է ունենալ քաղցկեղ։ Իհարկե դա շատ հազվադեպ է, 100 անգամ ավելի քիչ է հանդիպում տղամարդկանց մոտ քաղցկեղը, քան կանանց մոտ։ Ուղղակի դա ևս խնդիր է, և տղամարդիկ ևս պետք է ուշադիր լինեն կրծքագեղձում ցանկացած տեսակի փոփոխություն։ Այո, որովհետև շատ հաճախ, երբ մենք հարցումներ ենք անում տղամարդկանց, իրենք իհարկե ամենասկզբին իրենց ռեակցիան լինում է ամոթի և վախի զգացումը, որովհետև իրենք չեն ուզում հաշվել այդ մտքի հետ, որ իրենց կրծքագեղձում առաջացել է ուռուցք։ Սակայն իրենք նշում են, որ բավականին երկար ժամանակ շոշափում էին այս կոշտը, բայց մտածում էին, դե լավ, ոչինչ, կանցնել, դե ինչա, որ դրա համար գնամ բժշկի։ Դրա համար մենք ուզում ենք, որ մեր տղամարդիկ ավելի ուշադիր լինեն, մանավանդ իրենց կանայք ավելի ուշադիր լինեն այս հարցի հանդեպ, և օգտվելով առիթից ես ուզում եմ նշել նաև, որ մեր կենտրոնը պայքարում է ոչ միայն կրծքագեղձի քաղցկեղի դեմ, մենք ունենք նաև ստեղծած սկրինինգային ավելի հակում ունեցող բաժանում տղամարդկանց համար, որտեղ մենք կանխարգելում ենք տղամարդկանց շագանակագեղձի քաղցկեղը նաև, քանի որ շատ հաճախ բժշկուհին կարող է հաստատել իմ խոսքը, որ ընտանիքում, երբ մայրը հիվանդ է կրծքագեղձի քաղցկեղով, իր որդին կարող է հակվածություն ունենալ շագանակագեղձի քաղցկեղին։